Աշոտ Սարգսյան իր Facebook-յան էջում գրել է. Մենք պետք է ամեն գնով հզորացնենք մեր երկիրը։ Սիրիայում տեղի ունեցողը վառապացույց է, որ ամեն երկիր իր գլխի տերն է, իսկ միջազգային հանրությունը միայն դատապարտում է։ Այդ ընթացքում երեխաներ են զոհվում։ Անպաշտպանությունը նոր հանցագործություն է ծնում։ Եթե աշխարհը ընդուներ 1915 թվականի ցեղասպանությունը, Թուրքը հիմա չէր մտնի Սիրիա, եթե աշխարհը պատժեր Ալիևին, քնածային սպանող Սաֆարովին հերոսի կոչում տալու համար։ Մի գուցե չլիներ Ապրիլյանը, մենք չպիտի հույսներս դնենք աշխարհի դատապարտումների վրա։ Դա չի կախում ռազմական ներխուժումները, մենք պետք է հզոր Հայաստան կառուցենք, այնքան հզոր, որ վախենան նույնիսկ նայեն մեր կողմ։ Ուել երբեք չասեք, Թուրքը առաջվանը չի, նույն նարնախում տականքն է, իսկ Էրդողանին պետք է գնդակահարել այս ամենի համար։ Ամեն անգամ թուրքական ապրան գնելիս հիշեք այս կադրերը։ Ամեն անգամ Թուրքիայում լավ հանգստի առաջարկ լսելիս հիշեք այս կադրերը։ Սա անում են թուրքերը Սիրիայում։ Աշոտ Սարգսյան։